Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 49. 9 թվի գրությունը թվանշանով։ Լրացրու բաց թողած թվերը։ 9 8-ի հաջորդ թիվն է։ 8-ը 9-ի նախորդ թիվն է։ 3 4 5 6 7 8 9։ 5 6 7 8 9։ 5 6 7։ Ես համարին ռոբոտն եմ։ Վարժություն 2։ Լրացրու վանդակները։ 8 1 7 2 6 3 5 4 Ներքևի տողում 4 5 3 6 2 7 1 8 Վարժություն 3 Հետևելով օրինակին կազմիր հավասարություններ Առաջին օրինակը տրված է Իսկ մյուս օրինակներում հավասարությունները կազմված են դուք պարզապես պետք է գտնեք պատասխանը Դա կկատարեք ինքնուրույն Վարժություն 4 Կազմիր անհավասարություններ 9 մեծ է 1-ից 9 մեծ է 7-ից 8-ը փոքր է 6-ից 1-ը փոքր է 2-ից 4-ը փոքր է 5-ից 3-ը փոքր է 5-ից 9-ը մեծ է 7-ից 9-ը մեծ է 8-ից 7-ը մեծ է 6-ից 5-ը փոքր է 9-ից 8-ը փոքր է 9-ից 1-ը փոքր է 2-ից Վարժություն 5 Լրացրու աղյուսակը։ 1-ին գումարած 3, 4, 2-ին գումարած 3, 5, 3-ին գումարած 3, 6, 4-ին գումարած 3, 7, 5-ին գումարած 3, 8, 6-ին գումարած 3, 9։ Վարժություն 6. Լրացրու վանդակները, համեմատիր պատկերների խմբերը, ինչով են նման, ինչով են տարբեր։ Առաջին շրջանագծում կա 5 պատկեր։ Երկրորդում նույնպես։ Պատկերները իրար նման են նրանով, որ յուրաքանչյուր շրջանագծի մեջ կա իրար նման մեկական պատկեր։ Տարբեր են իրենց դասավորությամբ։ Վարժություն 7. Նկարագրիր նկարները եւ վանդակում գրիր ճիշտ հերթականությունը։ Նկարները պատկերում են ծառատունքի տեսարանը։ Ճիշտ հերթականությունը կլինի 4-րդ պատկերի տակ գրել 1, 3-րդ պատկերի տակ 2, 5-րդ պատկերի տակ 3, երկրորդ պատկերի տակ 4 եւ առաջին պատկերի տակ 5, որ թիվն է 7-ի հաջորդ թիվը, 8-ը։ Տրված թվերից ընտրիր ամենամեծը, 9-ը։ Այգն ուներ 5 տետր, նա գնեց եւս 3 տետր, այժմ քանի տետր ունի այգը։ Լուծում 5-ին գումարած 3։